Սեղմի այստեղ բաժանորդագրվելով մեր ալիքին։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, վատ լուրեր ունեմ և այդ լուրը այն է, որ մեր մոտ համաճարակային վիճակը էլ ավելի է վատանում, նոր կորոնավիրուսով դեպքերը արդեն այսօր 3 արձանագրել ենք 697 դեպք։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք արդեն մի իրավիճակում ենք, երբ մեր բուժ հաստատությունները ուղղակի կարող են և արդեն այդ վիճակում են, որ կան արդեն հոսպիտալացման կարիք ունեցող մարդիկ, որոնց ժամանակին մենք չենք կարողանում հոսպիտալացնել։ Տեսեք, ընդհանուր առմամբ պրոբլեմը բաժանած է երկու մասի։ Կան մարդիկ, ովքեր ինձ նման կորոնավիրուսով վարակված լինելով այսպես առնվազն իրենց տանը իրենց կյանքը շարունակում են սովորական ռեժիմով։ Ասեմ նաև, որ մենք 3 ավելի մանրամասն բժշկական հետազոտություն անցանք, ես, Աննան, Մարիամը, և արձանագրվեց, որ մենք, այսինքն թոքերի հետ կապված որևէ խնդիր չունենք, այսինքն թոքաբորբ չունենք, և ըստ էության լիարժեք ասիմպտոմ ենք տանում հիվանդությունը։ Իմիջիայլոց ասեմ, որ սովորաբար հիվանդությունը սիմպտոմներով սկսվելու պարագայում է բարդանում։ Մենք վիճակագրություն ունենք, որ ասիմպտոմ հիվանդների միայն 10%-ն է, որոնց մոտ հետագայում բարդություններ են առաջանում։ Այսինքն 10% հավանականություն կա, որ մեր մոտ սկսի թոքաբորբ զարգանալ։ Փոքրիկներին ավելի մանրամասն հետազոտության կենթարկենք այսօր, բայց նախնական տվյալներով իրենց մոտ էլ նույն վիճակն է, որովհետև մենք ջերմություն չենք ունենում ըստ էության, ես ջերմություն չունեմ, չեմ ունեցել այս վերջին 1 ամսից ավելի ես ամենօրյա ռեժիմով ջերմությունս չափել եմ, ջերմություն չունեմ և չեմ ունեցել վերջին 1 ամսվա ընթացքում, պատկերացնում եք այս ասիմպտոմի նենգությունը, այսինքն մարդ կարող է վարակվել և ընդհանրապես ջերմություն չունենալ և պարզվել, որ ինքը պոզիտիվ է։ Հիմա ինչու եմ սա ասում։ Սա ասում եմ, որ տեսեք, այս հիվանդությունը այնքան նենգ է, ես հասկանում եմ, հիմա սենց համ ասում եմ կորոնավիրուսով վարակված եմ, համ սենց եթեր եմ մտնում, աշխատում եմ, բրիֆինգ եմ տալիս, դուք տեսնում եք ինձ, այսինքն հիվանդ տեսք չունեմ, ինքնազգացողության բացի ինչ-որ մի քիչ հոդացավերից ուրիշ տենց առանձնապես սիմպտոմ չունեմ։ Եվ հիմա իմ խնդիրն է բացատրել իրավիճակի լրջությունը։ Այսինքն այս երկակի իրավիճակը պատկերացնում եք, չէ, ինչ վիճակ է։ Բայց մյուս կողմից այն փաստը, որ ըստ էության հիվանդների մեծամասնությունը իմ նման են, 75% մոտավորապես ասիմպտոմ են։ Մեզ խանգարում է, որպեսզի մենք իրավիճակի լրջությունը բավարար չափով գնահատենք։ Բայց այն 25%-ի մեջ լրջությունը նրա մեջ է, որ այն 25%-ի մեջ մարդիկ կան, ովքեր շատ լուրջ և ինտենսիվ բուժօգնության կարիք ունեն։ Ու պրոբլեմը հետևյալի մեջ է։ Ես ասացի 25%-ն են այդ մարդիկ հիվանդների մեջ, երբ որ ընդհանուր հիվանդների թիվը 100 է, այդ ինտենսիվ բուժօգնության կարիք ունեցողների 25%-ը ֆիզիկական ծավալով 25 հոգի է, և մեր որևէ խնդիր չունի մեր առողջապահական համակարգը այդ 25 հոգուն սպասարկել։ Երբ որ մեր հիվանդների ընդհանուր թիվը 1000 հոգի է, որոնցից 750-ը ասիմպտոմ են, այսինքն ինձ նման իրանց կյանքով կարող են ապրել մի տարբերությամբ։
250 հոգին արդեն ավելի ծանր խնդիր է։ Երբ որ հիվանդների թիվը 10,000 է, արդեն 2500 հոգի են այն մարդիկ, ովքեր ինտենսիվ բուժօգնության կարիք ունեն։ Հիմա մենք եկել ենք այս եզրին ենք հասել։ Այս եզրին ենք հասել եւ մեր առողջապահական համակարգը ճկռում է արդեն։ Եվ հիմա ասիմպտոմներին մենք պետք է բաժանենք երկու խմբի։ Ասիմպտոմներ, ովքեր գիտեն, որ իրանք հիվանդ են, եւ ասիմպտոմներ, ովքեր չգիտեն, որ իրանք հիվանդ են։ Ես օրինակ ոնց եմ իմացել, ես ոչ մի ախտանշան չեմ ունեցել։ Ես պարզապես որ միջոցառում կար, պետք է զինվորների հետ մեզ շփվեի, չէ, նախ ես պրոֆիլակտիկ ինչքան 15 օրը մեկ տեստ եմ հանձնում։ Եվ այդ այցից առաջ ուղղակի պրոֆիլակտիկ իմ օրներ համ էլ պետք է այդ լիներ, հանձնեցի եւ պարզվեց դրականատեստի արդյունքը։ Եվ ես հիմա իմանալով, որ վարակված եմ, ուրիշներն էլ իմանալով, որ վարակված են, ինձ շփումները այնքան սահմանափակված է, որ ես հիմա համոզված եմ, որ ուրիշ մարդու չեմ վարակի, որովհետև ես գիտեմ, ինքն էլ գիտի, եւ բոլոր կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկում ենք։ Բայց հիմա այսօր երկրում կա մոտավորապես 20,000 իմ նման մարդ, որոնք չգիտեն, որ իրենք հիվանդ են։ Չգիտեն, իրանք էլ չգիտեն, իրենց շրջապատի մարդիկ էլ չգիտեն։ Եվ այստեղից է այդ 20,000 մարդը, որը ինքն էլ չգիտի, ոչ մեկ էլ չգիտի, իրանք են դառնում վարակի հիմնական տարածողները։ Որտեղ են այդ մարդիկ։ Այդ մարդիկ հասարակական տրանսպորտի մեջ են, աշխատանքի վայրում են, սրճարանում են, փողոցում են քայլում։ Եվ որպեսզի այս վարակի այսպիսի տարածումը տեղի չունենա, շատ կարևոր է, որ մենք բոլորիս, առանց բացառության, բոլորիս վերաբերվենք որպես վարակակիր, բոլորիս։ Եվ բոլորիս հետ բոլոր տեղերում շփումների ընթացքում կիրառենք կանխարգելիչ միջոցներ։ Դա հակահամաճարակային կանոնների պահպանումն է։ Ամենուր, ում տեսնում եք, մենք բոլորս իրար պետք է վերաբերվենք որպես պոտենցիալ վարակակրի, որովհետև մենք վստահաբար գիտենք, որ երկրում առնվազն 25 հնարավոր է 30,000 իմ նման ասիմպտոմ հիվանդներ կան, այն տարբերությամբ, որ իրանք չգիտեն, որ իրանք հիվանդ են։ Եվ գիտեք, որ այսօրվանից դիմակ կրելը պարտադիր է։ Ամեն օր տնից դուրս ամեն օր պարտադիր է։ Եվ մենք պետք է իրար հետևենք, իրար պարտադրենք, իրարից պահանջենք, որ հակահամաճարակային կանոնները լիարժեք պահպանվեն։ Եվ ես նախորդ օրը եւ երեք համոզվեցի, որ այս ընթացքում մեր կիրառած ամենաարդյունավետ գործիքը հանրային վերահսկողության գործիքն է։ Եվ ես երեք հայտարարեցի, որ մենք ձևավորում ենք հակահամաճարակային հանրային վերահսկողության թիմ։ Եվ ես հիմա ուրիշ խնդիր եմ դնում, Հայաստանում պետք է սկսի հակահամաճարակային շարժում։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պետք է իրենից կախվածը անի համաճարակի տարածումը կանխելու համար։ Ինչպես առաջինը ինքը ճշգրտորեն պահի հակահամաճարակային կանոնները, եւ ուրիշներից պահանջի հակահամաճարակային կանոնների պահպանում, եւ հակահամաճարակային կանոնների խախտման դեպքերը հրապարակի սոցիալական ցանցի իր էջում։ Արդեն իսկ պետական մարմիններում, ոստիկանությունում ստեղծվել է մոնիտորինգի խումբ, որը հետևելու է սոցիալական ցանցերում արվող ահազանգերին։
Եվ ես հիմա ուզում եմ կոչ անել բոլորիս, որ բոլորով միանանք այդ շարժմանը, բայց առաջինը մենք ինքներս պահպանենք կանոնները։ Ընդ որում կապ չունի մենք ախտորոշված ենք, թե ախտորոշված չենք։ Հիմա օրինակ ես ախտորոշված լինելով, ես էլ ունեմ այդ խնդիրը, օրինակ մենք թույլ չենք տալիս, որ մեր տուն շեմքից ներս ուրիշ մարդ մտնի։ Անկախ նրանից, այսինքն ամենատարբեր առիթներով եւ պատճառներով։ Հաջորդը ես կոչ եմ անում, որ էլի դուք հրապարակեք խախտումների դեպքերը հատուկ ուշադրություն դարձնելով առաջինը բանկերին, հայփոստին, առևտրի կենտրոններին, հասարակական տրանսպորտին, պետական կառավարման մարմիններին, որպեսզի ես հնարավորություն ունենամ պատժել բոլոր այն պաշտոնյաներին, ովքեր իրենց գերատեսչություններում հիմնարկներում չեն պահում հակահամաճարակային կանոնները։ Աշխատանքի վայրում որևէ տեղ, որ աշխատում եք, չգիտեմ, էական չի, թե որտեղ եք աշխատում, պետական թե ոչ պետական հիմնարկներում, որտեղ Գլորիայի դեպքը ցույց տվեց, ընդամենը տեսեք, մի հատ ավտոբուսի կադր էր, որը հրապարակվեց, եւ այդ ավտոբուսի կադրը ցույց էր տալիս, թե ինչ որակա այնտեղ հակահամաճարակային կանոնների պահպանման, եւ միանգամից տասնյակ աշխատողներ հետևից ախտորոշվեցին դրական։ Հիմա իհարկե մենք բարետատանը ունենք մի քանի սցենարներ եւ այդ սցենարներից որևէ մեկը կկիրառենք։ Բայց իմ կոչը, խնդրանքը, ակնկալիքն է, որ Հայաստանում սկսվի հակահամաճարակային շարժում, որը պետք է արտահայտվի 3 բանով։ Մեզնից յուրաքանչյուրից, անկախ նրանից իր վիճակում, ինչ վիճակում է, պահանջվում է հակահամաճարակային կանոնների պահպանում, ես իմ մասով պահպանում եմ, որ մեկուսացած եմ, չեմ շփվում կամ շփվում եմ այնպես, որ վստահ լինեմ, որ չեմ վարակելու ուրիշների։ Երկրորդը, վերահսկել ուրիշների կողմից կատարումը հակահամաճարակային կանոնների, լուսանկարել խախտման դեպքերը, տեսանկարահանել եւ հրապարակել սոցիալական ցանցի էջերում, որպեսզի նախ ռեպուտացիոն խնդիրներ, երեք օրինակ բանկերի դեպքում ինչ պարզվեց, ընդամենը մի քանի ժամվա ընթացքում հարցերը լուծվեց, որովհետեւ բանկերը հասկացան, որ իրենց ռեպուտացիայի գործարար համբավի վրա շատ նեգատիվ ազդեցություն է ունենում դա։ Սա շատ կարևոր բան է։ Այսօր էլ եկեք այդ process-ը շարունակենք։ Դպրոցներում ինչա տեղի ունենում, հասարակական վայրերում ինչա տեղի ունենում, կանգառներում ինչա տեղի ունենում։ Այս ամեն ինչը պետք է լայնորեն հանրային կերպով վերահսկվի։ Եվ ես ուզում եմ, որ ցավով արձանագրել, որ 3 կորոնավիրուսից ունեցել ենք 6 մահ, եւս 9 մահ կորոնավիրուսով վարակված անձինք են մահացել, որոնց մահվան պատճառը բժիշկները այլ են գնահատում։ Ես ուզում եմ ցավակցել բոլոր մահացածներին եւ նրանց ընտանիքներին։ Ուզում եմ ասել նաեւ, որ մեր հակաճգնաժամային միջոցառումների շրջանակում այս պահին շահառուներին հասանելի օժանդակության ընդհանուր թիվը գերազանցել է 100 միլիարդ դրամը։ Այսինքն մեր միջոցառումների շրջանակներում 100 միլիարդ դրամ աջակցություն է ցուցաբերվել կամ հասանելի է դարձել շահառուներին։ Ընդ որում 9-րդ հայտնի միջոցառումը, որտեղ ըստ էության չգրանցված աշխատողների համար էր նախատեսված, 186,000 երեխայի աջակցություն է ցուցաբերվել 4.9 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով։ 8-րդ միջոցառման շրջանակներում 124,000 մարդու աջակցություն է ցուցաբերվել
այն մարդիկ են, այն մարդկանց մասին է խոսքը այստեղ, ովքեր համաճարակի պատճառով, այդ համատարած փակ լոկդաունի պատճառով աշխատանքը դադարեցվել էր 8.4 միլիարդ դրամի աջակցություն է ցուցաբերվել։ Սա է միջայլոց։ Եվ սիրելի հայրենակիցներ, ուզում եմ արձանագրել, որ սկսած մեր բակից, վերելակից, աշխատանքի վայրից, տրանսպորտից, փողոցում քայլելուց մեր անհատական վարքագիծն է, որ բերում է արդյունքների կամ բերում է արդյունքների բացակայության։ Այսօրվանից տնից դուրս մենք կարող ենք լինել միայն դիմակով։ Երեկ իդեպ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ զեկուցեց, որ դիմակների գների անկում է արձանագրվել որոշակի, այդ թվում ձեռնարկված միջոցառումների շնորհիվ եւ կա հույս, որ ավելի կիչնի դիմակների գինը։ Էլի եմ ասում, գիտեմ, որ սա բեռ է, սոցիալական, նաեւ տնտեսական բեռ է, բայց կրկին նույն օրինակն եմ բերում։ Այսօր ոչ ոք չի ասում, որ գիտեք ինչ, ակնոցը թանկ է, դրա համար ես ակնոց չեմ կրում։ Սա էլ ակնոցի նման մի իրավիճակ է, որովհետեւ մենք կույր ենք այդ առումով, որովհետեւ չգիտենք դիմացինը հիվանդ է կորոնավիրուսով թե չէ։ Եվ մենք պետքա ելնենք այն կանխավարկածից, որ բոլորը ում տեսնում եք պոտենցիալ վարակակիր է եւ նրանից կարող եք վարակվել։ Եվ դուք ինքներդ էլ պոտենցիալ վարակակիր եք եւ ուրիշներին կարող եք վարակել։ Ես համոզված եմ, որ դուք չեք ուզում դա։ Ոչ մեկը չի ուզում դա։ Եվ իմ ակնկալիքն է, որ դուք շարունակեք սոցիալական ցանցերում հրապարակել խախտումների բոլոր դեպքերը, ինչպես նաև այո կարող եք իմ Facebook-յան էջին ուղարկել եւ մենք նաև մեր էջում որոշակի հրապարակումներ կիրականացնենք։ Սա հանրային մասով, մնացած մասերով մենք քննարկումները շարունակում ենք անընդհատ եւ կկայացնենք անհրաժեշտ որոշումներ։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ եւ հպարտանում եմ բոլորովդ, սա ծանր որ հասական պահ է եւ համոզված եմ իրար հետ մենք կհաղթահարենք այս պահը։ Դուխով, բայց բարձր կարգապահությամբ։ Սա մեզ համար շանս է, որպեսզի մենք վերափոխենք մեր վերաբերմունքը կանոնների նկատմամբ, պետականորեն հաստատված կանոնների նկատմամբ եւ դե յուրե կանոններին վերաբերվենք ավելի պատասխանատվությամբ, քան գոյություն ունեցող դե ֆակտո եւ ենթամշակութային կանոններին։ Լավ եք ժողովուրդ ջան, առայժմ